Կոնկրետ ես աշխատում եմ Շիրակի մարզում, սպասարկում եմ Անի համայնքը, Արթիկ համայնքը, ինձ բոլոր գյուղերով։ Եվ կարող եք այս բոլոր լրագրողներով գնաք, դատալեքսից նայեք, ով է գործ ունեցել կոնկրետ մարալիքի նստավայրում, հարցնեք դատավոր Լենդրուշ Հովանեսյանի մոտ գործեր ունենալուց, ինչ տպավորություն եք ստեղծվել, կամ երբևիցե, որևիցե կերպ կարողացել եք նիստից դուրս միակողմանի հանդիպել կամ շփվել կամ այլ կերպ։ Բոլոր դեպքերում ասացի 2 տարի եք աշխատում, այն մի տարի երբ որ նախորդ իշխանությունների հետ եք աշխատել։ Զանգով չի եղել զանգ, հավատացնում եմ չի եղել զանգ, այսինքն ժողով է հրավիրվել եւ դատավորները պարտավոր են ներկայանալ ժողովի, եթե իհարկե բացառիկ դեպքերում հարգելի պատճառ չկա նախապես ժողովի ընդհանուր դատավորների անկախությանը։ Ձեր համար ռեյտինգը վիրավորական է թե ոչ, մի շատ դատավորներ ասում են արժանապատվության խնդիր կա, դուք ինչ տեսակ եք։ Եթե նույնիսկ ռեյտինգը վաղը լինի, ծանինի ես պատրաստեմ այդ ռեյտինգ ասի։ Իհարկե, ինչի մասին։ Այսինքն դու կողմ ես դատավորներով թե դեմ ես նրանք որեր բանուն են թաքցնելու։ Հիմա որ գրեք Լենդրուշ Հրաչյայի Հովանեսյան, բոլոր հղումներով բերում է, որ ես դատավոր նախկին Մալացիա Սեբաստիայի թոշակառու Հրաչյա Հովանեսյանի տղեն եմ։ Իմ հայրս երբևիցե դատավոր չի աշխատել։ Իսկ երբ որ ես եմ նշանակվել դատավոր, հայրս աշխատել Արմավիրի քաղաքապետանում որպես վարորդ։ Որևիցե հերքում չեղավ, այսինքն հասարակության մոտ։ Ես իրավունք չունեմ երկ, ես դիմել էի համապատասխան մամուլի ծառայությանը, հերքում չեղավ, մինչ օրս։ Գրեք Google-ում Լենդրուշ Հովանեսյան։ Դատավորը եւ տեխնացու։ Դատավորը հասխալ է, ուժը ես խնամի ճանոթ բարեկամով չեմ դարելա։ Իհարկե ոչ։ Այո, ես դրանից առաջ ավարտել եմ փաստաբանական դպրոցը, ունեցել եմ արտոնագիր, իսկ իմ կենսագրությունը որ կոնկրետ ես իմ անունից եմ ես բոլորը հայտարարել։ Եթե խփեք Google-ով դատավորի զավակները նույնպես հանգանում է դառնալ դատավոր։ Այդ հոդվածը բոլորը հղում են կատարել համապատասխան այդ թերթի վերնագրին։ Չկա նման բան։